Այսօր հոկտեմբերի 1, 2016 թվական կտրոն ու կիդոտյունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի նիստերի դահլիճում, որի մեզ այս մշտական թարնալու ենթակա տասախոսությունների համար դահլիճը սիրահուժող դրամատրած պատմության ինստիտուտի տնօրեն Վարանաշոտ Մելքոնյանին, նախ և նաև ամբողջ իրենց աշխատակազմին, իմ երախտիքի խոսքը, շնորհակալություն. Որտեվ իրոք դժվար է այժմ մեր Հայաստանի բոլորիս ծանոթված իշխանությունների օրոք, անգես, պարգեշտ, առանց այլևայլ այսպես ասած բաների քննարկում անել, ինչ որ բանի մասին խոսել, չէ՞, հիշում եք, որ միշտ տարիշներ չէին դրամատրում որևէ միավորի և այլն, հիմա կոնեմ ենք կարողանում ենք այդ մեր ամենա այսպես ասած բոլորիս վարդություն հանդիսացող գիտությունների ազգային ակադեմիայի մի ինստիտուտի, պատմության ինստիտուտի դահլիճը վասպալեցնել, դա շնորհակալության արժանի բան է, որը ես բարդավոր եմ այսպես ասած ասելու։ Հիմա թեման անգախ Հայաստանի 25 տարվա փաստողումները, ցերկերումներն են։ Ես լինելով նախկին սփյուռքահայ 1990 թվականին մարտի 26-ին առաջին ուրեմն Փարիզ Երևան ուղիղ դիճկով Հայաստան տեղափոխված անցել։ Մինչ այդ առաջին պետությունը եղել է Ֆրանսիան, որ ուղիղ կապ է հաստատել խորհրդային Հայաստանի հետ, դա Ֆրանսիան է, Փարիզ, բոլորը հայությունը կամ մարտերգի մարտի գալիս էին Մոսկվայով, այսինքն Հայաստան կալ նշանակում էր Մոսկվայով կալ, ուրիշ ոչ մի ձևի Հայաստան հասնել չի կար։ Ես հիշում եմ, մենք ունենք այդ հիշարժան լուսանկարը ամբողջ ուղևորներով այդ օդանավի, ուրեմն նկարվել ենք Շարլ դե Գոլ օդանավի կայարանում, որտեղ մեր հետևում կա Երևան գրած, առաջին անգամ Ֆրանսիայի պատմության մեջ ևս Երևան էր գրած, ոչ Մոսկվա, ու մեզ համար խորհրդանշանակ էր, կան էր այդ իրողությունը, որովհետև մենք այսպես վիրտուալ Հայաստանով ապրած սերունդի ներկայացուցիչ ենք, իմ համար Հայաստանը այսպես ինչ-որ դեսլական, երաս, ոչ իրեղեն, ոչ փողեղեն, հա, ուրեմն իրողություն, ու բայց շատ այսպես ասած հայաստանասեր այդ սփյուռքյան հատվածի սերունդին եմ պատկանում, բարեբախտաբար հայախոս, հայերեն մտածող, քրող, կարդող հատված, որը քիչ է նաև սփյուռքում, մեծ մասը միջին արևելքի տարբեր համայնքներից տեղափոխված Եվրոպա կամ Ամերիկայի համայնքներ, հայկական, ինչևէ, ծնունդով Գիլիկիայից եմ, Ալեքսանդրետ քաղաք, դա որ միշտ կոչում եմ պատմական, իմ համար մի քիչ անհասկանալի է պատմական իմաստը, որովհետև եթե պատմական, ապա ես ինչ գործ ունեի այդ պատմականում, որ եկեղեցին իմն է, դունը իմն է, համայնքը իմն է, հա, ես ուրեմն իմ լեզվով եմ խոսում, իմ ամենազգանունն եմ գրում, հա, թաշտերը մերն են, բարդեզները մերն են, Գիլիկիա, թիմացդ միջերկրական, այդ ամբողջ ծովը, Այասը, Նավահանգիստը, Հայոց ծոց, որտեղ ես ծնվել եմ, մեծացել եմ, հիմա իմ և Դավուշի, չգիտեմ, որ գյուղի հայի միջև ինչ տարբերություն, ես Ալեքսանդրետում ծնված մեծացած հայ, ինքնա Հաղթանակ գյուղում ծնված մեծացած հայ, այդքան, ինքը սովետական Հայաստանի, այսպես ասած, սերունդ, ես Գիլիկիայի, դրա համար այդ քննարկմանի համար ենթակա չի պատմական Գիլիկիա, պատմական Հայաստան, բան ոչ, չի գալիս բան, Գիլիկիա և վերջ, Կամիրք, Կապադովկիա, Արևմտյան Հայաստան, իր երևի կոչել իրենց անուններով։ Խորհրդային Հայաստան իմ առաջին եկած ժամանակահատվածը 90 թվականի ուրեմն կարուն, արդեն ապրիլի սկիզբ, ամեն ինչ իմ համար առաջին անգամ, ամեն ինչ առաջին անգամ եմ այսպես զգում, դեսում և այլն, ու գիտեք Արցախյան շարժում 88 թիվ, որը հզոր մի շարժում, երևի թե աշխարի երկրակնտի պատմության մեջ ազգերի նախատեպը չունի, որևէտև մի պետության, Հայաստան պետության, թեկուզ խորհրդային ժամանակահատվածը չէական չի դա, ուրեմն ազգապնակչության
մեկ երրորդին մի թադի շուրջ, նույն խնդրի շուրջ հավաքել է, հա, Արցախյան շարժում միշտ վիդեոներով եք տեսել, Փարիզում 1 միլիոն մարդ, մի մարդու նման գողկողքի, բոլորը քույրեր, եղբայրներ, հայրեր, մայրեր, դուստրեր մեր, զավակները, այդպիսի բան չի դար, այդ ոգին, այդ միասնականությունը, հա, այդ իրար սադարելու, հա, նույնը լինելու, մենք դառնալու, եսից մենք դառնալու բան, որովհետև Փարիզում անեկդոտի դեսքով միշտ պատմել եմ, որ Հայաստան երկրում յուրաքանչյուր առավոտ 3.5 միլիոն Նապոլեոն Բոնապարտե զարդում, այսինքն ամեն հայ մի գեներալ, մենք էլ անեկդոտների տակ ենք մեծացել, երբ ես եկա այստեղ, չտեսա գեներալ, բոլորը զինվոր էին, այդ Հայաստանը կարոտում է, 26 տարիներ են անցել, իրոք, ինձ ասում էին մարդիկ ուղևորվելիս ինչ-որտեղ դադարք չեն գնում, գամլում են իրենց հայրենակցին, խնդրում են, հրավիրում են, ավտոմեքենա տանում են բան, ազգը սա է, այսինքն ոչ ժողովուրդ, ոչ հասարակություն, ոչ այլ բան, ազգ, ազգային պատկանելության հատկանիշներ, որը իմ համար շատ շփոթեցնող էր, ես զարմացած էի ապրում այդ ամբողջը, հետո այստեղի ազգաբնակչության զարգացածության աստիճանը ինձ այսպես ցնցեց. Ես հիշում եմ, մի հատ եմ երկար հետս նայել Կանադայից, իրար հետ տաքսիով գնում ենք օպերա, երբ որ ավտոյի այդ վարորդը, ֆրանսեն շոֆեր, որ ասում են, այդ օպերայի այդ դասական երաժշտության ինչի համերգի մոր մենք գնում էինք, ուրեմն պարտիսյոնը անգիր ասում էր, ինձ զարմացած նայում ենք մարդուն, աշխարհի ոչ մի պետության մեջ, ոչ մի տաքսի վարորդ, ոչ մի դասական երաժշտության պարտիսյոնից խաբար չի, որ մնաց կարող է դա ասի. Դա ես ապրել եմ եւ տեսել եմ Հայաստանում եւ հպարտացել եմ, ու անընդհատ հետո շփվելիս, որ ասում է այստեղի մի շենքում ավելի շատ թաշնամուր չուտակ տավ չուտակ կա, քան ամբողջ Ֆրանսան, որ հավաքես, դա գաղակ չի, հասկանում եք, ձեզ վստահեցնում եմ, հիմա եթե Երևանում հաշվեք մեր ունեցած թաշնամուրը, չուտակը, տավ չուտակը, նվակարանները, ինչ որ ունենք, ամբողջ Փարիզը չունի, 22 միլիոն բնակչություն ունեցող Ֆրանսայի մայրաքաղաք, այսինքն զարգացածության այդ աստիճան, ամեն մի հայ առնվազն երկլեզու, հա, բոլորը ինստիտուտ ավարտած եւ այլն, ես առաջին անգամ երբ որ գնացի Ղարաբաղ, ասես մեր մոտ մինչեւ երկու ինստիտուտ չեն ավարտում, աղջիկը տունն է մնում, չի ամուսնանում, զարմացած է, ես կարծիքի կատար եմ անում, հետո հավատացի, որտեղ վկայացի այդ ամբողջին, որ իրոք Արցախում այդ ուսումնադենչությունը, այդ ուշին, այսպես ասած, գեցվածքը շատ էր զարմացնող էլի, ես ամբողջ ինչ որ ասում եմ, միայն թրագան, մարդիկ մահվան ավելի ճիշտ հայրենիքի, հայրենի եզերքը պաշտպանելու կամավոր էին դնում, ես ապրել եմ Օրբելի շենքի ֆիզիոթերապիայի հիվանդանոցի կողքի շենքում, իբրև վարձակալ, մի օր Երևան դուն գալիս տեսա մեր հարևանությամբ 17-18 հոգի թուխտուկրիչ հերթակրում էին Շաումյան գնալու համար, զարմացած նայում եմ, իմ հարևանները Թասադու, Պուշկուր, նույնիսկ Բադանի երեխաներ, թբրոցական եւ այլն, հերթագրվում են, որ գնան Շահումյան, որ հող հայրենի պաշտպանեն, հիշում եմ Թաթուլու, Գրբեյան Թաթուլու, որին երբեք տեսնելու փոխտարիտը չեմ ունեցել, ֆիզիկապես, այսպես ասած, բայց հոգևոր կյանքում անընդհատ իմ հետ է, իմ սրտում, Գրբեյանը նոր էր զոհվել ու ինչ Երուսեր էր Հայաստանում, քյուղերում, քաղաքներում եւ այլն, որ դեր հյուսիսային Արցախ, դաշտային Արցախում զոհված մեր այդ հայրենիքին, այդ մտավորական մարդը տեսնում է իմ հարևանիս մեջ, նույն Թասադուն, Պոլիտեխնիկում, Թասետալիս, գնում է գրվելու, մարդ, որը չգիտի գրվել, բայց գնում էր, հիմա այդ բանից այժմ Հայաստանում զինագոչից խուսափելու, հա, այսպես ասած, անամոթություն անող երիտասարդների մասին, երբ որ լսում կամ կարդում եմ, չեմ կարողանում դարել այդ իրողությունը, բայց նաև հպարտանում եմ այդ քարոռիա պատերազմում ինչպես այդ քեռը զոր զինվորական հանտերցանքի դեմ դոշտալով մեր հայրենի եզերքը պաշտպանող 18-19-20 տարեկան մեր լավագույն սերունդի ներկայացուցիչ այդ հայորդիներով, որ ուրեմն սա էլ կա։ Հիմա իմ եկած ժամանակ այդ թրագանը ինչի համար է, Լևոն Դերբեդրոսյանը իրոք
ազգնդիր նախագահ դարձավ 91 թվականի նախագահական ընտրությունները, ես հիշում եմ, ու այդ հանրաքվեն Հայաստանը անկախանա, դուք համաձայն եք, որ Հայաստանը ուրեմն խորհրդային միության կազմից դուրս գա, այո ոչին, գրեթե 100%-ին հասնող այո պատասխան, այդ ոգևորությունը, այդ էներգիայի թաշտը ապրած եմ այստեղ, ես տեսել եմ Հայաստանի, անկախ Հայաստանի Հանրապետության ձգտումը, հա, ականատեսն եմ դրան, առօրյա, ամենօրյա իմ բանով բոլոր բջիջներով զգացել եմ այդ ամբողջը, և երևի թե իմ նման թրսից եկած մարդու հայացքը ավելի անաչար, հա, ավելի ճշգրիտ կարելի է լինի, քան դեղում ձևավորված և այդ ամբողջը ապրող մարդուն, և սա ևս պիտի վավերագրվի, որ մենք ինչպես ապրեցինք այդ ժամանակահատվածը, որովհետև առաջին անգամ մենք մի բան վերացրեցինք, որը գար այդ, որ ասում են, չգիտեմ ինչ, առանց սահմանների, ըսպիրկ Հայաստան Արցախ միասնություն։ Դա շատ կարևոր բան է ազգիս համար, մեզ համար, որ կարևոր չի մարդը Ֆրեզնոյում է ծնվել, Մոնտեմելքոնյանը, զոհվում է Արցախում, կարևոր չի Ացպանյան Սարգիսը Ալեքսանդրետում է ծնվել, Ֆրանսայում է ձևավորվել, Սորբոն է ավարտել, Արցախում է, կարևոր չէ մի արմենակ հայտնվում է այդտեղ, Ժիրո Սեֆիլյան Բեյրութից գալիս է։ Այսինքն հարցը ոչ թե արցախյան է, այլ ազգային է, բոլորիս է պատկանում, դա ինձ է պատկանում, դա իմն է, իմ պատմությունն է, իմ երկիրն է, իմ մետրքարագուսին է։ Սա շատ դժվար է, 4-րդներ հետո ծուլման անընդհատ հայության կորուստի ժամանակահատվածում ապրել, և դա մենք ապրեցինք ձեր շնորհիվ, ձեզ այստեղ ստալիժում նստածների շնորհիվ, դա ես այդպես եմ կարծում, համոզված եմ իմ ասածից մեջ, դուք այժմ այս ստալիժում նստածներդ ազգիս Հայաստանի, հայազգի լավագույն սերունդ եք։ Մեր ազգի պատմության մեջ չի եղել ավելի լավ սերունդ, ավելի փանիմաց, ավելի զարգացած, ավելի ճշգրիտ գործող, քան այդ արցախյան շարժումը, ուրեմն առաջ բերող և զարգացնող հատվածը, որը խորհրդային միության գրեթե վերջին, չէ, մայրամուտին ծնվեց ու ազգը իր լավագույն զավակների մեջտեղ բերավ, Լեոնիդ Ազգալդյան, իմ հրամանատարն է հնա միջապես, ես 26 տարիները մանեմ գալիս մեկին, որ քոնե ավերս ունենա, նմանություն, մոդիկ, էսենց, չեմ գտնում, շատ դժվար է, որտեղից գտնես Լեոնիդ Ազգալդյան, որը ռուսական գրթություն ունենալով հանդերձ, այդպիս հայերենը խոսում, որ հիմա չի այդ հայերենը խոսողները, մեր Փանասիրականի թասատունները չեն կարող այդ հայերենը խոսել, ինչի հրամանատարս խոսում էր, այդքան գիրտ, այդքան փանիմաց, այդքան նվիրյալ, այս հողն ու ջրին, այսպես ասած, գյանքի քնով կապված մարդ, որ ասում էր, երբ ասում էին այդ ֆիդայական շարժում էր անշուշտ այդ ժամանակահատվածը, մենք մերնելու պատրաստ ենք, նայում էր մարդուն հարամարանքով, ասում էր, այդղա, հայրենագից, ապրելու պատրաստ էլ եք, մերնելու պատրաստ են լսելով ես օրի ընդնել, եթե մենք հասկանանք, որ մենք չի պիտի մերնենք, ապրենք, ապրեսնենք մեր կողքին, ինքյուղ, քաղաք, Հայաստան, հայրենի, միան այդ ժամանակ, որ մենք ոտքի կգայնենք, ու նրա այդ յուրաքանչյուր ասածը պատկան եմ ես ընդունում, և շպարտապար մեր պետությունում, այս 25-ամյա պետությունում, այդքան լավը, սենց կեր մարդ կարելի է անվանել, մի սերունդի մարդիկ, և այսօր մեր դեսազները, զմանվելներ, սեյրաններ, շումայցներ, հասկանում եք, սև ու սպիտակի ձեռք բերում և փաստողումները թեմթիմած կարելի է նժարի վրա դնել և դեսնել, ինչու այսօրին մենք հասանք, Լևոն Դերբեդրոսյանի այդ նախագահ դարձած ժամանակ մի ամբողջ ազգ գանգնած էր այդ մարդու գողքը, այդ իշխանությունների գողքը, և ես Դերբեդրոսյանի այդ բավականին մտերիմ հարաբերությունների մեջ եղած անձս, և նաև հայրենագից ենք այդ առումով, Գիրիգիայից, Մուսավեր, միացրել եմ իրեն մի բան, ոչ ոքի մեր պատմության մեջ չի դրվել, այդպիսի ժամանակահատված, այդպիսի, այսպես ասած, մթնոլորտ, որ այդքան նվիրում, այդքան պատրաստականությունը, ազգի, բոլոր շերտերը լինեն ու դա մսխվի, ընդհանրը մի քանի տարիներ հետո, ես հիշում եմ 92-93-94 թիվ է պատերազմի ահռելի ժամանակահատվածին հրատարակության պայմաններից անմիջապես ուտո, ետ ենք վերադառնում Արցախից այստեղ, ես 95-ի գումարին եմ եկել,
ինսում մեկին ու հեմպերին եմ գնացի վարձա։ Ուրեմն ստեղ մեզ հարցունում էին, հողերը երբ են տանիս, հողեր ենք տալու Ադրբեջանին, հա, շշմած էին, մենք էդ կան հող ազատագրված իրավիճակից դեղից ենք գալիս, փոխանակ Հայաստանում, այսին Երևանի ես նկատվում եմ, որովհետև Արցախը ևս Հայաստան է, մեր անբաժանելի հատվածը, մեր հայրենիքի, փոխանակ ասի, որ մերոնք երբ են առաջ գնալու, հարցեր տալիս, հողերը երբ են գալի, 94-95-ի մասին եմ ասում, այսինքն այդ արդվողականի հոգեբանությունը որտեղից մտավ մեր ազգի մեջ, ինչպես մտցվեց, ով մտցրեց, հա, ինչի համար շարունակում այդ բանը, արդեն դարձանք Ղարաբաղցի, Հայաստանցի, մենք որ սպիրկություն ենք, ազամար շատ անդանելի էր, մենք հազիվ ենք ուրախացել, որ ի վերջո ազգի երեք կոմպոնենտը սպիրկ, որը ցավից առաջացել, մեր ամենամեծ ողբերգությունից, 1915 թվականից է ավելի շատ, ոչ բոլորան շուշտը սպիրկյան համայնքների, բայց 15-ի արդյունք ենք, հա, այսինքն դեր զորից հետո հառնող սերունդի հետ մայրերի ստեղծած հայ ազգի զավակներ, նրա 4-րդ սերունդի մարդիկ, ուրախանում ենք, որ ի վերջո երկիր ունենք, անգախ է, Հայաստան գա, հիմա Արցախն է, որ ազատագրվի արդեն, մենք այդ 29,000 չգիտեմ քանի քառակուսի կիլոմետր դարձում ենք 42 առայժմ, հա, ու որ երկերով երկում ենք Թերջանպա ունենք, Միտասնիքսասուն հայերի հողում մեզ է սպասում, մի սկանչելի սերունդ ու բարդողական հոգեպանություն ու իշխանությունների հետ վի, ինչու, մի բանի համար, Թուրսը, անուններ հետ կան երկար են գարլի հանրակիտարանի նման ձեզ ներգայացնել, այդ մութ ուժեր կոչվածները, այդ կան սկանչելի ազգացան ես ամբողջ, ինչ որ մենք չկարողացան անդրադառնալ, նման հիասքանչ ժողովուրդ, հիասքանչ ուրեմն մարդիկ սերունդ ունենալու բանը մեզ ինչպիսի դեղ գահացներ, ինչ սարկացում գաբրեինք, հա, ասպյուրքի հետ ներուժի 1% օգտագործում էր հերիք էր այստեղ յուրականչուր քյուղ Շվեցարիայի քյուղին չերզիչի, հավատացնում եմ ձեզ, բայց խապիրություն, կծնել, կծել, հա, ինչ կան վատ հատկանիշներով մարդիկ կան, չրի երես է կան, իշխանությունում դեղ գրավեցին, ու նրանց այդ անբիդան իրենց ժողովրդին սկան չսիրող կամ հայրենի հողի հետ սկան կապ չունեցող մարդկանց իշխանություններ ապրեցինք, այսօրին հասանք, նվիրված սերունդը դժբախտաբար իր դեղը զիջեց, հա, միայն գրպող, միայն նյութական, ուրեմն շահը իբրև անձնական, անհատական ունենալող մարդկանցով։ Այսօր մեր այդ տեսած մարդկանց մեծ մասը, ես բոլորին չեմ կարող այդպես անմանապես մեղադրել, բայց չեն սիրում Հայաստանը, չեն սիրում հայրենիքը, չեն սիրում իրենց սեփական ժողովուրդը, իր ընտանիքին, իր երեխային, իր գնոջ, հասկանում եք, հա, շատ խորտ է ամբողջ իրեն, ինքը այստեղից մեզնից կողացածը, իր հայրենիքից, ընտերքից կողացածը տանում է Լաս Վեգաս, տանում է Լոս Անջելես, տանում է Շվեյցարիա, մեր այս տեսած օլիգարխիայի մարդկանցից ոչ մեկի և ոչ մեկ գոբեդը Հայաստանում չի, Մոսկվայի մաչի, դրսում է, բա եթե արևմուտք հետ կան վատն է, դուք արևմտյան արժեքների թե մետ կան գրվում եք, արևելցի եք ձևանում իբր թե, հա, հյուսիսապայն Ռուսաստանի այսպես խսած դուդուկի տակ եք պարում և ասում եք գեցե Պուտին, Պուտինը ինչ անի մեզ համար է, ոցեր փողեր ինչ է Շվեյցարիայում, տվեք Պուտին ծածային, թող բահի չէ, Պուտին ծածան իրա փողերն է դրսում բողում, այդտեղ արևմուտքում, հես հարցատրումները և նմանատիպ հարցատրումները ինձ տում է 25 տարին, բոլոր շատ էր նույնիսկ, որ մենք անեինք, բարձրաձայնեինք, քննարկեինք, ազգովեինք, որ ինչպես եղավ, որ մենք այս կան լավը կարողացանք այս կան վադին, հա, ոլիդակ դրորվել, այսպես, որ այսօր արդեն նսեմացնող վիրավորական բայեր ենք ապրում, ես չեմ հասկանում, հա, ես թուրք ոստիկանին եմ լսել, խոշտանգվել եմ Թուրքիա բանում, հա, ուրեմն երևի ԿԳԲ-ում կամ Վարդաշեն կամ մնացած բաների հայ ոստիկանը և հայ այդ կալոնավայրի դեսուչ հանդիսացողները թուրքերին չեն զիջում իրենց պարկով, հասկանում եք, այդ ժամանակ հարց ես տալիս, քեզ հարցակնող ես տղան, պոլիտեխնիկ է գնացել, համալսարան, միթե սա Հովհաննես Թումանյան չի կարդացել, Ավետի Իսահակյան, Չարենց, միթե ես կանգնարող խորտ լինի քեզ, որ դու ազատություն ես ուզում, դու ուզում ես, որ երկրում արդարություն լինի, համասարություն լինի, որ մարդը արժանապատիվ կյանք ունենա, հա, ապրի
Իսպես ողնաշար ուղիղ կայնած, ոչ թե ծրված, ոչ թե, այսպես ասած, մուրացկանի կարգավիճակով թրսերում փողմորա, այն կարող էր թրսին փողուարգի այստեղի ժողովուրդ, հասկանում եք, այստեղի քիդական պոտենցիալը, հայ ազգի քիդական պոտենցիալը, այս ակադեմիան, այս Սուրբ Վայրը, իրոքը, մեր Սուրբ Վայրը իմ համար, ինչ միաձինը չէ, սա է, այդ աստիճանի ակադեմիական համ մագարտակով տուն աշխարհին կարող ես քիդերիկ հաղորդել, այսքան խելջ ունաս, կա է դենց պան, որ հայը չկարողանար, կա է դենց պան, որ ուրիշը մեր այդ ակադեմիական շրջանակների քիդական պոտենցիալը անընդհատ մեզնից կողացող է դուրսը, հա, այստեղ 50 դոլարով ապրելու ենթակա մարդուն, շոր կոբեկներ, այսպես ասած, գցելով դանում են իրենց մոտ և աշխատասում ենց, հետ կան ռադիոֆիզիկ, ֆիզիկ, միջուկային ֆիզիկի մասնագետ մարդիկ, գիտեմ Գերմանիա, որ կախմից ծրագրվեն աշխատում, երկու յուրաքանչյուր պետություն գերազեր նման մասնագետ ունենալ, նրանք հայ աղջիկներ, հայ տղաներ, Նեգևում Իսրայել այսօր ատոմային այդ միջուկային իրենց զենքի հատվածում աշխատող հայերի թիվը 100-ը անցնում է, նրանք Հայաստանից են, այստեղից են, մեր ազգագիցները, այսինքն այստեղ պիտի օգնեին ազգին, չայ խմելու ի վիճակի չէին, որ դարին իրենց շատ էժանով, մեր ցերքից, մեր քիդական բանը կորկ քաշեցին, մեր ոդի դագից և մենք դեռ չգայնեցինք, մեր փողադերերը ոչ հարուստները, հարուստը և փողադերը երկու տարբեր հասկացողություն է, պետք է իմանալ, հարուստը մենք ենք, փողադերները նրանք են, մենք երկու տարբեր հատված ենք ես ազգի, ուրեմն այդ նյութական հնարավորություն ունեցող մարդիկ Նժդեի կարիքին, Զմիրնյայի այդ փողադերերի արթիվ ասածներից չտարբերվեցին դժվարտաբար, ժամանակին Նժդեի ասում էր, որ եթե միայն Զմիրնյայի մեր հայկական համայնքի փողադերերը սուլտանին փորձեին կաշառել, ցեղասպանություն դեղի չէր ունենա, որ իրականություն է, ուրեմն քո փողադերդ երբևէ իր ազգի կողքին չի գայլում, դա զարմանալու բան է, ես ձեզ մի հատ օրինակ պիտի տամ, այդ 25 տարիների իմ գենսապորձից, կամի իրողություն, որ երևի չապելի չէ, ուրիշ ոչ մի բանի, ես հանդիսացել եմ Արցախում և Հայաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում 92 թվականին հիմնադրված Հայրենիք անունով մի միության, հայրենասիրական մի միավորման ներկայացուցիչը, հա, և հպարտ եմ, որ իմ գենսապրությունը նման բան կա, մարդիկ 24-ը նվիրված Հայաստանին ու Արցախին, խանութ-խանութ, դուն-դուն, 10 դոլար, 20 դոլար, 30 դոլար, այս մի ծրնարգ անենք, մի 10,000 դոլար հավաքենք, Արցախում բանակ պահեցին, շատ երկար ժամանակ, ժողովուրդ պահեցին, այդ հայրենիք միությունը, հա, ես կենդանի վկան եմ այդ ամբողջին, նկարահանված ամեն ինչ, 52, 53, 54, հա, հրաթաթար, 95-96 գամունին չույն շարլակում են, մրջունի նման ես մարդիկ, համ ես իրենց ամսականով աբրող, հա, ոչ մեկը նյութապես աբովված չի, եսպես հնարավորդում մրջունի, բայց ինչ աստիճանի ազգ, Հայաստան, Արցախ կա իրենց սրդում, որ գրակ ես ենց, էլի, և անընդհատ մեր քյուղացու, մեր ուսանողի, մեր սահմանամերձ կոդու, Արցախի զինվորի կողքը գայնեցին, հիմա էլ կողքը գայնեց, հիմա այդ ֆոնց է լինում ըսպիրկում, այսպես շատ նվազ հնարավորություններ ունեցող մարդկանց մի խումբ, մոտ մի 500 հոգի շրջանակներում, մեծ մասը Արևմտյան Հայաստան և Կիլիկիայից ձակումով, արդեն այդ մեծ մասի մեջ, մեծ մասը նաև Թուրքիայի Հանրապետության քաղաքացի անցած մարդիկ, որ բարեկամներ ունեն ազգագիցներ Թուրքիայում, այդ վախն է դա չէ, որ Արցախի զինվորի հետ ես լինում ու խրամատում, բայց քո եղբայրը Իստանբուլ է, Ալեքսանդր է, թե Դիարբեքիր է կարող իրեն վնասել, բայց անում ես այդ բանը, ու դրա կողքը Դոդի Գագու, Լվիկ Սամո, Ադրամոցի Լյով, Սաշիկ, Մաշիկ, անհասկանալի երևույթ, իմ աչքիս առաջ Մամվելը, Մարդագերդի անդարների հաշվին հարստացել, ես Մարդագերդում եմ եղել, զինվոր, նաև եմ ոնց է թալանում մարդի է, այդ տղաների կյանքի քնով ազատագրված Մարդագերդը, ոնց կթալանես, ինչպես է գնում քո ցերքը, չեմ հասկանում, չի հասկանում, երբեք չեմ հասկացել, հիմա էլ չեմ հասկանում, հասկացողները ինչ թե փողադերներն են դառնում, իրենց համար կողանալը շատ բնական երևույթ է, յուրայինից կողանալը ավելի, ո
որը շատ հեշտ է, ինքը դժվար է կողանավորածուց, թուրքից, ռուսից, չգիտեմ, ուրիշից, հայից կողանալ է դկան հեշտ է, քերջասում ես և նստում ես իրա էղազին, չեղազին։ Մեր երկիրը իսկ 25 տարիներ են տասկին, ուրեմն հետ պնաբահպանական աղետի եզրին հասար, բոլորս գիտեք, հիմա ամուսարը, որ սկսում են, աղետ է դա ձայրի ծայր, մեր Հայաստանը գվերանա մեջտեղից, այս ամբողջ մեր բնությունը, աշխարը գվերացնեն, ովքեր են անում դա, օդարները, ում է դեն անում, մեզ յուրային, իմ Չագերդի մեջ դրած մեր հայրենակիցներով, ինչու, նրանց համար մի հատ արժեք կա, նյութ, ուրիշ որևէ արժեք, սա հաստատում եմ ես համարում իմ կողմից, որ ես ցույլ եմ տալիս, որ ես հանդուրժում եմ սա, որ սա չի այդ Հայաստանը, սա չի Հայաստանի Հանրապետության արժանին, սա չի մեր ժողովրդինը, բայց իրենք զորբայության, զենքի, զինամթերքի, ռուստինանական, չեկիստական, քագեբեական, բոլորը այդ ռուսաստանյան, այսպես ասած մոսկովյան դպրոց անցած, հասկանում եք, որ նստել են մեր գլխին, այսինքն ջրի աղի անում, և չեն թողնում, որ այս ժողովուրդը կարողանա շնչի և իր այդ լավագույն հատկանիշները կարողանա միշտեղ բերել։ Մի շատ կարևոր հանգամանք, տեսեք, այդ որ ասում են անընդհատ ինչու հադուկ են անում, ինձ թվում է, ես եմ այդպես մտածում, որ դա հադուկ է արվում օդարի կողմից, մենք ազգ չենք, մենք մարդ չենք, հայ է սենց, հայ է դենց, անընդհատ վատ հատկանիշներ, սենց ազագանները շրայլում ենք, մենք մեր մասին, երբ որ ես ուղիղ հակառակն եմ մտածում, մեզնից լավը չի կա, ով ասաց մենք վատն ենք, եթե ես ձեզ պատմում Ֆրանսան, կնստեք լաց կլինեք դուք, Ֆրանսան, այդ 92, 93, 94 տիվերը, որ մենք ապրեցինք էստեղ, բոլորը ապրել էք, նաև Լոս Անջելեսի մեր բարեկամ Հակոբ այստեղ ապրել էդ տարիները հայրենիք միության իբրև ներկայացուցիչ, ուրեմն այդ տարիները ժողովուրդ ոչ թե մութուցրդի տարիները, մենք բայձարակույն լուսավորյալ տարիներն են, մենք այդ օրերի հաշվին ազգ դարձանք, ազգը իր հատկանիշները այդպես ցույց տալով Արցախ ունեցավ, ուրիշ ո՞նց են ունենում։ Հա, այսենց ասկու դերևյած ոչ ոք ոչ ոգին ոչին չի դարիս, դրատյան քինգա ոչ արելու, մենք այդ քինը սկանչերի ոչ արեցինք, հիմա եթե ես ձեզ ասեմ, որ այն ինչ մենք ապրել ենք ստեղ այդ թվերին, մի ժամ ապրի Ֆրանսան, կերե ինչ կմի Ֆրանսան, Ֆրանսան չի լինի, այդ այսպես ասած հեղափոխությունների շրջանները, հա, Մարատ, Ռոբեսպիեր և այլն, ետ կգա գիոտինների ժամանակ ապրի Ֆրանսան, մի թալան, մի պան, երբ որ էստեղ մենք ես չեմ լսել այդ տարիներում, մեկի թուրը փակ լինի, մեր բոլորի թուրը բացեր բոլորիս առաջ, իրոք մենք մի ազգ էինք, իրար հետ էինք, ամեն ինչ դարել ենք իրար հետ, այդ իրար հետ միասին լինելու արդեն բտուղ ենք վայելում, և այսօր Արցախում մեր զինվորն ենք այնած, այդ ամբողջ Երևանքով, կիլոմետրերով, հա, թե ուզ ոչ այդքան լավ սնված, ոչ այդքան լավ սկեստավորված, հանդերձանքերով թերի, բայց մեր հայրենագիցն այդտեղ, մերը, յուրայինը, մեր զավակը, և մենք ենք տերանում, որ չենք կարողանում այդ տղային, այդ սերունդին, այդ լավը կարողանակ մատուցել, հասցնել և այլն թերությունը մեր մոտ է։ Այսինքն մենք օդարից չի պիտի այս բաները ավերսենք, որ Ադրբեջանը մեղավոր չի, եթե մեր բանակը այսօրվա այս վիճակում է գտնվում, Թուրքիան մեղավոր չի, հա, Հարցուրդյան վրա գալնիր և արա այդ ամբողջը մեկը կոցերտն է բրնել, այդ ոնց է, ծանգնացած հայ, աշխարի ծանգնացած գետ գնում է, մի դարի հետով ոտքի է գալնած, իր մոտ ուրիշներին աշխատացվում է, այդ երկիրի լեզուն ուրեմն յուրացրել է ու հասարակության ինտեգրվում է, հա, իր զավակները և այլն, ու ինձ միշտ մի օրինակ կա, միշտ բան էլ ես զարմացրել, ուզում եմ ձեզ հետ կիսվել այդ բանը։ Չարեն ցավանի մի քյուղից, շատ փոքր մի քյուղից, մի ընտանիք գնում է Գերմանիա, ու այդ բոլոր սովետի ժամանակվա ֆիլմերը, որ գա, որ ֆաշիստական նեմեցի դեմ գրվել են և մերոնք չեն հանձնվել, չէ, այդ ֆիլմերը դետի դել ենք, մերոնք գնում են գամավոր անցնում են հիմա, նեմեցին չհանձնվել չի գա, ասում ինչ ես անում, ասում է գնում են Գերմանիա հանձնվենք, ասում եմ պապը, հայրիկդ երկրորդ աշխարհում չհանձնվես, կյանք է դվել, այդ ոնց դե գնում ես ու հանձնվում, հիմա այդ սերունդ հանձնվելու ժամանակներն է եղել, նեմեցին գնում ենք ու հանձնվում, որ այդտեղ մեզի օրը
Հենց մի անգամ շերեփով գնանք հերթկայինը, բան ավելացնեմ, ես գնացել եմ Գերմանիայի ճամբարները նայելը, դեռ շունը լավես չի մնա, շունը։ Մերոնք մնում են, գեստելի հարևաններին, բարեկամներին ու ֆոտոներն ուղարկում, փողոցում նեսած լյուքս մեքենաներին, որ երկու ամիս է եկել ենք, ես ավտոն արել ենք, միանալ երկու արգանի դանար չէ, դու գրեք եք, և ու ինքը սոված է, եթե գերմանացի նրան այդ օրը մեկ անգամ նա ճաշի չդրավ, կսատկի սովից, բայց իրականությունը չի ասում, որովհետև ամաչում է։ Եվ այդտեղ գնացել եմ Կարիկին Սրբազան Միրճյանի հետ, Գերմանիայից առաջնորդ, որին դպրոցական ընկերս է, հատկապես այդ նախկին Գետերի շրջանում ամաչել եմ, որ ես եւ նա այդ պատկերը, որ տեսել եմ նույն ազգի զավակենք, ամաչել եմ, ամոթից կետին տակ կարելի է մտնել, բայց այդ ամոթը իրենք չեն ուզում, բայց ասել եք ստացի, Հայաստանից արտակախտած երեխաները, հնարինքների երեխաները, քյուղապնակ շրջաններում, իրենց գնացած երկրների, ես Գերմանիայի փորձը գիտեմ, բայց նույնը լսել եմ Բելգիա, Հոլանդիա, Անգլիա կամ Կանադայից, քերազանցիկ ուսանողներն են, աշակերտները, զարմանալու բան։ Պատկերացրու եք, մենք որ այստեղ թշկվում ենք, դպրոց չկա, սովետի շկոլան վրիվ, կանտեցին, ամերիկացիները, եվրեները և այլն, որ մենք ոչինչ չունենք, մեր չունեցածը, եթե Եվրոպայից լավն է, եթե մեր երեխաները, որ գնում են այդտեղ օրը, այդ երկրի լեզվին չեն դիրապետում, այդ տասարանում, որտեղ սովորում են քերազանցիկ են, սա հետաքրքրել է գերմանացիներին, որ սրանք ինչ ազգ են, որտեղից են գալիս, որ այսքան ընդունակ են, այսքան տարբերվում են, չէ՞ որ իրենք օտար իբրև թուրքին են ճանաչում, 2.3 միլիոն զիբիլ, որ տապես աղբարգը չինտունի, Թուրքիան է չափում ինքը հատկանիշը, երբ հայը հայտնվում է այդտեղ, Հայաստանի լեռների մի կորած քյուղից մի երեխա, մի աղջիկ, մի տղա, որ ցույց է տալիս գերմանացուն, որ ինքը ավելի ընդունակ է քան գերմանացին, յուրաքանչյուր ոլորտում, եթե քերազանցիկից դասարանում, դա ցույց է տալիս, գերմանացիները սկսել են հետաքրքրվել Հայաստանով։ Եվ մեզ համար անշուշտ բացահայտում չի, մենք գիտենք մեզ, Ադրբեջանին, Վրաստանին, մեր իրանց հետ նմանությունների և տարբերությունները ահրելի են, ահրելի, բարեբախտաբար, ինը բաստնես, հա, մենք այս սերունդը գործում ենք, հասկանում ենք, ու ուրիշը օգտվում է, մենք տարիզ ենք ուրիշին, մեր գենոֆոնդը գնում է ուրիշին, հիմա Հրանտ Մատևոսյանը սքանչելի տող ունի, ասում է, ապրի այդ հայը, որը իր առաձով Հայաստանի դեղն է ցույց տալիս, այսինքն հայը դառնում է ազգին ներկայացնող, բոլորիս ներկայացնող, այդ դեպքում և որ աշխարհին ցույց է տալիս մեր երկրի դեղը, հիմա մենք այդպիսի նոր հաջողությունների ազգով, չէ, ըմբիշներ ունենք, չէ, որոնցով հպարտանում ենք, հա, ասում ենք, տեսնում ես, այս տղան չեմպիոն դարձավ եւ այլն եւ այլն, ու այդպես բոլոր ոլորտներում հայը առաջանցիկ է եւ ամենազարգացած դառը։ Չի գա այսօր աշխարհում զարգացում գոչվող փարին զուգահեռ որևէ ոլորտ, որտեղ հայ չլինի։ Չի գա այդպես բան։ Այդ որ ասում եմ, մենք փոքր ենք, բայց մեզի հայ են ասում բան, այդ փոքրը երևի պիտի քանակով հաշվել, որովհետև փոքր ազգ մեզած չեն լինում։ Ես կատաղում էի, միշտ երբ լսում էի մեծ հունձ ազգը, չեմ հասկանում ռուսի ինչն է մեծ ալկոհոլից, բացի որ շուշ բան չի հասկանում, այդ ալկոհոլից ալ ինչ հասկանում, այդ ալ չգիտեմ, խմում է և հարբում, հա, ու այդ հատկանիշը մենք իբրև մեծություն ենք ընկալում, իրենց այդ ամբողջ մեծությունը մեր շնորհիվ է եղել, ես Ռուսաստանի պատմությունը բավականին փորձել եմ ուսումնասիրել, հա, ռազմական, արվեստ, ուրեմն կյանքի այլ ոլորտների բոլոր այդ դարերում հայ դարը մեջից հանի, թագապան չի մնա, ասես մի հատ չկ, երկրաշարժ լինի, բայց դրանք այդ ամբողջը վերակրում են իրանց, մեզնից վերցրած է, որ ասում են գենոֆոնդն է կորցրել, կորցունում հիմա էլ, տալիս ենք անընդհատ ուրիշին, երևի անսպար է մեր այս տալու պատմությունը, միշտ տալիս ենք, ու կարծում ենք էլ չի լինելու այդ բանը, Հայաստանը, այժմ Հայաստանը, այսպիսի իշխանություն ունեցող Հայաստանը, այսինքն իր հարազատ ժողովրդից, հյուրային ժողովրդից իշխանությունները զավթազների իշխանության օրը կսպարվի, չի կարող տեղի։ Արդեն
25 տարիներ հետո անգախ Հայաստան հորճորջվող մեր, այսպես ասած, պետական միավորում, մենք անունը կա, ամանուն չկա, ուրեմն գարկավիճակում ենք հայտնվել, որովհետև ես եմ այդպես կարծում, մենք չենք դրսևորում մեզնից, ուրեմն գաղպածը կամ մեր ունեցած լավագույն հատկանիշները մեր առօրյա կյանքում, որ ցույց տանք, որ մենք ենք այս երկրի տերը, մեզնից բացի դեռ ուտ իրական չկա և մենք ենք որոշելու մեր այսօրը վաղը։ Հիմա ես սևավորված լինելով Եվրոպայում շատ տարբերվում եմ այդ առումով նախկին խորհրդային միության մի սերունդի հետ, որը կարծում է, որ մենք միայն գաղված վիճակով կարող ենք քոյադևել, մեր քոյությունը քարշտալ, քոնե շագերդյան ապահովություն մնալ, դրա համար գովում են 102-րդ ռազմական բազան, ռուսերի, այսպես ասած, այստեղի ներկայությունը, որ առանց ռուսի մենք կյանք չունենք, եւ այլն եւ այլն, ես դրա ուղիղ հակառակը մտածող հատվածին եմ պատկանում, եթե դու քու ապահովությունը ուրիշին ես վստահել, դու չգաս, դու չես կարող քու դնդ հանցնել ուրիշին, ու ասել ուրիշին ինդունուս կպահի։ Կա այս աշխարհում մեկ մարդ, որ քո դնդ քեզնից լավ կպաշտպանի, քո դնդ քեզնից շատ կսիրի, քո դան համար ավելի շատ կճկնի, ավելի շատ քրդինք կտապի, չամ չի խնայի, ոչ, իսկան բնական վիճակը ինչպես են մեզ փաթաթել, որ մենք հույսները ստրել ենք ուրիշի վրա, ես այդ տնողներին եմ այբանում և բախարակում, որովհետև ես Լեոնիդ Ազգալդյանի քաղաքապարախոսությանը հետևող սա Հայաստանի վերջ, այսպես անքննելի, անքննարգելի, ուրեմն Հայաստանի կողմնակից մարդն եմ և ես եմ Հայաստանը, այսօր վաղը ամեն ինչ և ինձ հետ պիտի հաշվի նստի ցանկացած մարդ, մեզ հետ, այդպես մտածող հատվածի հետ, ու դուք կտեսնեք այդ ժամանակ մեր դերը ինչպես կիմանա, հետ հյուսիսը, հարավը, արևմուտքը, ինչպես մեզ հետ ադեկվատ հավասարը հավասարին, բայց սկսվում հարկանքով կվերաբերվեն, երբ հասկանամ, որ դու գաս, և մենք, ինչպես ասեցի քիչ առաջ, եթե մեր այդ քյուղական համայնքի, ոչ թե Երևանի, այսինչ Օղուտայի, այսինչ Դբրոցի, դբրոցական երեխայով քերազանցում ենք, այսօր Եվրոպայի ամենազարգացած պետությունը հանդիսացող Գերմանիայի, Թաշնային Հանրապետության իր դարիվից երեխաներին, և եթե այսօր ինքնականս այդտեղ իր սկիզբունքն է սարկացնում, Գերմանացին իմ հետ պիտի հաշվի նստի։ Վերջ, ես գերմանացուն, ֆրանսացուն, անգլիացուն, ամերիկացուն ընդառաջ մարդու դեղ չեմ տնում, այդտեղ մի հատ անհասկանալի կոնգլոմերատ է, ուրեմն չուրը դանեմ, ծարավի հետ կբերեմ իմ ունեցած չունեցածով։ Հիմա եթե ես տա ունեմ, իր փնեղ ունեմ, բնությամբ ունեմ, գեններով ունեմ, ու նաև մի բերական միավոր եմ ներկայացնում, որի քաղաքացին եմ հանդիսանում, գա ինստիտուցիոնալ հնարավորություններ, ընդրեմ, ակադեմիա, մենք ունենք Պատմության ինստիտուտ, մեր աչքի առաջ աշխարհը մեր պատմությունը գեղծում է, ցանկացած համալսարան գնացել, Եվրոպա, Ամերիկա և այլն, հայոց պատմությունը այն չի, ինչ որ մենք գիտենք, գեղձիկ, ծայրից ծայր, մեր պատմապանները չեն կարող այդ ամբողջին առաջ առնել, իրականությունը բարձրաձայնել, դնել և այլն և այլն, բնականաբար կարող են, բայց դրա համար պետական հոգատարություն է պետք, այսինքն թիվում պիտի ունենաս քու հետևում, անհատների ճանկերով հազիվ թե մենք կկարողանանք այդ միջազգային ասպարեզում մեր ձայնը լսելի դարձնել։ Հիմա տեսեք, աշխարհի ամենահին քարտեզը մեր թվարկությունից առաջ է բաբիլոնյան քարտեզ է կոչվում, այդ բաբիլոնյան քարտեզում երկու պետության անունը, որը հիմա էլ պետություն է, ուրիշ ոչ մի պետություն չի, կա Իրան, Պերսիա և Արմենիա, Հայաստան, մնացած ոչ մի անուն, ինչ որ եղել այդտեղ, չի գա, մենք այդ ժամանակ ենք եղել պետություն, հիմա էլ, ու հետաքրքիր է, որ Պերսիան և Հայաստանը, Արմենիա, Իրան, կողքի են, մի ժողովուրդ արիացի, որը սքանչելի պատմամշակութային արժեքներով հարուստ անցյալ ունեցող գուռ մի բան, ազգություն, մեզ անդեպ, մեր պետական միավորի ստեղծած ժամանակահատվածում միայն փարի և փարիացականությամբ հանդես եկել։ Ես
Ուրեմն Իրանի պատմությունը եւս սերդել եմ եւ գտնում եմ, որ մեր այս տարածաշրջանում ամենամեծ բանը հենքը եւ մեր լավագույն փոխհարաբերությունները կարելի է հենց Իրանի հետ զարգացնել, բայց դժպարտաբար Մոսկվան հյուսիսից նույնիսկ փոքր գազի խողովակը, որ երևի թե սենց մի դիամետր ուներ, դարձրեց ավելի փոքր խողովակի, այդ փոքր խողովակն էլ դարձավ երևի թե այս բարձրախոսի չափ մի բան, որ մենք Իրանի հետ ունենք, ու մենք որ գազի ամբողջանը Հայաստանի Հանրապետության է պատկանում, հազիվ թե 10% մենք դիրաբեդում, դա անունը կա, ամանուն չի դա, Հայաստանի Հանրապետության իշխանությունների օրոք դրվել է ռուսին, մեր էներգիայի բոլոր աղբյուրները օտարին են, 25 տարի անգախ պետականություն ունեցող Հայաստանի Հանրապետությունում, ճուրը ֆրանսացիներին, ես 3 ճարճոր Երևան ջուր հաստատությունում աշխատող մի ֆրանսացի ինժեներ եմ ճանաչում, շատ մոլիկից, հա, ֆրանսայից ինքը ինձ ասում է, Սարգիս Նոյեմբերին գլսեք, Երևան ջուրը դառնում է Հայաստան ջուր, չէ, ամբողջ ջուրի բաշխը ֆրանսացիները վերցրել են արդեն, ասում են կոնտրակտը գա նոյեմբերին դա բերի հայտարարվի, ջուրը ֆրանսացիներին, չգիտեմ ինչի իտալացիներին, հանքերը ամերիկացիներին, կանադացիներին, գերմանացիներին, էներգետիկան ամբողջությամբ գազ խոսանք եղած չեղածը ռուսերին, մեզ կոտրած աշտակի առաջ ընտրել մեր երկրում, մեր ամբողջ ընթերքը թավանում են 24 ժամ, ոնց որ օտարը թավանի, ոնց որ այդ թաթար-մոնղոլական արշավանքների ժամանակահատված ապրենք 21-րդ դարում, եւ մենք դժբախտաբար ամենամեծ մեղավորներից մեկը ես, նաեւ չեն կարողանում թիմադրել, թեկուզ ասում ենք չենք հանդուրժում, բայց հանդուրժում ենք, հա, մի ժամ ավել իրենք իշխանությունում են, մենք մի ժամ գործում ենք, իրենք հլը շահում են, ուրեմն սա է այժմ, հա, այդ պատկերը, որ իմ եկած ժամանակներից այսօր փոխվեց, երեք նախակայի օրոք ապրեցինք, ապրում ենք հիմա եղս, երեք նախակայից առաջին նախակահնդրված ժամանակահատվածը 91 թվի նախակահական հնդրությունները հանած, Հայաստանը Հանրապետությունում դեղ ունեցող բոլոր տեսակի ընդրությունները ծայրից ծայր գեղձվեցին ամբողջապես, դեղական ինքնակառավարման մարմինների ընդրություններ, խորհրդարանական ընդրություններ, նախագահական ընդրություններ, ուրեմն մի բան, որը ես անմայման ուզում եմ ձեզ ասել, քանի որ իմ անունս միշտ կապվում է Լևոն Դերպետրոսյան, ուրեմն երկրի առաջին նախագահի անուն հետ տարբեր ժամանակահատվածներում, մի բան շատ պետք է բացահայտ ասել, որ ես 96 թվականին եմ ասել, 96 թվականին երբ եղել են նախագահական ընտրություններ Հայաստանում, ես առաջին անգամ երկարամյա բացակայել եմ Հայաստանից, որովհետև իմ առաջին երեխան, աղջիկս, դուստրս Մարիամը ծնվեց Փարիզում, եւ մենք երկար մնացինք Փարիզ ճիշտ այդ ժամանակ, երբ որ Հայաստանում անցկացվեցին նախագահական ընտրությունները, ուրեմն այդ կանով ինչ կանով իմ անմիջական շրջապատը ընկերներով, իմ կապերի շնորհիվ ես իմացել եմ, որ ընտրվել է Վազգեն Մանուկյանը Հայաստանի Հանրապետության նախագահ, ու գիտեք խժդուժտունները ներել ազգային ժողովի մուտքը, այդ ժողովանտակների չարտելը, ժողովրդի մտնելը, ազատության հրապարակում միտինգներ եղել են, եւ բրց մի շաբաթ երևի 10 օր ոչ ավել, նույն ժամանակ նույնիսկ երկրում, այսինքն պոստ սովետական այդ ժամանակահատվածը ապրող հետ սովետական խորհրդային շրջանի երկիր Հարավսլավիա, Բելգրադ քաղաքապետի ընտրությունները, Միլոշևիչի նախագահ հանդիսացող այդ դիկտատուրի երկրում քաղաքապետի ընտրությունները գեղձվում են, եւ Սերբիայի Բելգրադի ժողովուրդը ազգապնակշնում, իմ արտոնման փողոցը իշնում, նույն ժամանակը, այսինքն Հայաստանի նախագահական ընտրությունները եւ Սերբիայի ընտրությունները նույն օրն են լինում, պատկերացնենք, բայց այդտեղ քաղաքապետի, այստեղ նախագահական, եւ այդ ժողովուրդը գեղձիկը չի անդրուժում, այդ նույն հարավսլավացին, այլ իր սերբը, մեջի երևի խորվատ մորվատալ դրնի մի քիչ, քանի որ Բելգրադը մեգապոլիս է, նախկին Հարավսլավիայի մայրաքաղաքն է նվազում,
պատճառով եւ մինչեւ հունվար մի մարտունում են գալել պատկերացնում եք սեպտեմբեր հունվար սեպտեմբեր հոկտեմբեր նոյեմբեր դեկտեմբեր հունվար 5 ամիս աշուն հա ծուր ծմեր մինուս ամբողջ շուրթով Բելգրադը ոչ մենք չենք ընդրել ա տեխնոզին ընդրել են բ տեխնոզին ռանգել են պոստսովետական հա մարտ Հայաստանում ընդհանրը մի շաբաթ տևող է ցուցարարների ընդվզումը եւ Բելգրադի ընդվզման բան Զուկարի ինչի է հալուկտանը որովհետեւ ոչինչով տարբեր չեղող հատվածներ են նաեւ իրենց տասներակչության բանով այսպես ասած սոցիալիստական այդ ճամբարին անդամացած իբրեբելություն Միլոշեվիչը ոչինչով տարբեր չէր Հայաստանի նախագահից որ միասնի աշխանության համակարգ, այսպես ասած վերևից ներքև մի բուրգ ու Միլոշևիչը ձգտի եկավ ժողովրդի ուժի շնորհիվ իմացեք 97 թվականի հունվարին Միլոշևիչը եղավ հեռուստադեսության ուղի եթերով այդ արարեց որ այո մենք ընդունում ենք որ գերձել ենք ընդդունությունները պատկերացնում ես խոստովանում եմ արդեն գերձիկը ա տեխնազուն չէ, բ տեխնազուն անցել, բայց քանի որ ընդդիմադիր էր մեզ ծերունու չէ, մենք մերը ուզում էինք անցկացնել, բայց ծեր շնորհիվ ապրես ժողովրդը որ ինգիր ռանգների դերն է, էսը եւ բ տեխնազուն եղավ քաղաքապետ դարձավ։ Փաստ, հա Սերբիայի օրինակ, այդ բ տեխնազուն այդ ժամանակ մա հիմա Սերբիայի նախագահն է, այժմ։ Երկիր եւ զարգացում, էվոլյուցիա։ Այդ Միլոշևիչը չի գալի մաքիդեկ պատերազմի հանցավոր որ չի դեմ ինչի բանով տարին Հայկայի դատարան ընդհատեցին զանա, մերավ տեսատ կես չգիտեմ, Միլոշևիչ չգա, դեր Բեդրոսյանը գա, դեր Բեդրոսյանը գարող էր չէ, իմ ճանաչած դեր Բեդրոսյանը, մադենատարանի կիտ աշխատող, բարձրագարկ, ուրեմն իրոք կիտելիքների դեր մարդ, այո մտավորականի բարձր հատկանիշներով ոժդուված, հա, ելնար եվ ասել, որ լավ, հասկացան, ես չեմ Այդ ժամանակ հիշում եք Վասկեն Սարգսյանը հայտարարել քան որ ես բացակայ եմ թե գուս 100% հավաքեր Մանուկյան Վազգենը նախագահ չեր դառնալու կա այս հաս պետությունի աշխարհում այսինքն չհասկացա կարող եմ Սադդամի զինի ժամանակների պետությունն են բավարարում եք սա ժողովրդավարական գզիագի Հայաստանը հայազգի զարգացման աստիճանը կարող եմ Եմենցիները դա նամակում թե Զիմբաբվե ինչ նշանակում այսինքն սուի տեխնազու 100% քիչի դասն է այսինքն ինչ դու ունես KGB ունես փամակ ունես ոստիկանություն եւ որոշում ես ով պիտի լինի ընդդուններ չեն որոշում այլ դու դե ժամանակ ինչ ես այդ քրկատակությունն անում ժողովրդին ասես ունենը ըստեք մենք կասենք ով է լինելու նշանակողի է դառնում նախակա մենք այդ աղետալի այս այսօրվա այս բանը այդ ժամանակ որ ներդրվեց այս համագարկում ես Պանդում երկար դառնալ նստել եմ մի մարդու հետ, Գագիկ Ջանգերյան այդ մարդու անունը, նախկին զինվորական թագավորս, նույն ժամանակահատվածում, այսինքն հետ մարդի Մեքյան դեպքերից հետո, իբրև քաղաքական բանդարյան Վարդաշեն, ու այդ մարդը 95 թվականի ընտրություններն է գեղձել, 96 թվականի ընտրություններն է գեղձել, 98 թվականի ընտրություններն է գեղձել, Եղել է Ռոբերտ Քոչարյանը, ճիշտ այստեղ էս ակադեմիայում շտաբի պետը, գերձել է 2003 թվականի Ստեփան Էմիրջյանի այսպես ասած նախագահ ներված շրջանը, եւ պատկերացնում ես այդ մարդը իմ խոցի գողքը նստել է 2008 թվականին, որովհետեւ ընդդրությունները էս մի անգամ չի կարողացել գերձել։ Էս մի անգամ այդ նույն մարդը քաղաքական հավազիալ եւ փանդարյալ, որովհետեւ երկրում ժողովուրդը վստահել եւ քվեն նվել է Լևոն Դերբեդրոսյանին, այս մարդը կապնել է Լևոն Դերբեդրոսյանի կողքը։ Ուրեմն երևի անեկդոտի նման էր, բայց Վարդաշենում ամեն օր բոլոր բանդարյանները պատմում էին, առաջին անգամ եմ ասում այդ մասին, Գագիկ Ջանգերյան, գիտեք, այս հայտնի Մամվելի Սեյրանի բանի շատ մոտիկ ընկերն է, ուրեմն Այդ պրագոկը գոչված Լևոն սպասաբար էլի որ անում է մարդը մանեգանիս այդտեղ ասում է այ մարդ մամել ինձ ասես գնա այդտեղ ես հսա գալիս եմ ազատության հրապարակ ասում գնացի ասում է նույն երեկոյան ինձ ցերպակալեցին պատկերացնում ես մամելը եթե չասեր Գագիկ Ջանգերյանին գնա կամ մի այդտեղ ազատության հրապարակ Գագիկը չգար
Կարելի չէ ցերպակալվի Ջանգիրյանը, չէ լինի քաղաքական բանդարյալ Պարտաշյանում, հա, Լևոն Նեբրոսյանով կգայնաս չէ լինի, բարձր պաշտոնս Պալեստեր, Ավանով Սիֆյանի գողքին, և սա է մեր իրողությունը, հասկանում եմ, պսխելու բան, հետ տալու։ Ես հետ կան հետ տալուն եմ ապրել Վարդաշենում, իմ պանդի դուրը երգաթյա, որը մեկ անգամ է պացվել, սպոսավայր հանելու մի ժամով, Գագիկ Ջանգիրյանի դուրը մեկ անգամ չի պատվել, բանալիով, կողբեքով, հասկանում եք, երկուսը քաղաքական բանդարյալ, երկուսը նույն հարցով քաղաքական բանդարյալ, նույն գործով դուժած, բարեբախտաբար հիմա դահլիճում կա մի մարդ, մի անձնավորություն, որին ես շատ եմ հարգում, հա, Օմիդ Սոբհանի, Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի, մեր մեջ է դահլիճում նստած ամենահետևում շարքում, իմ քաղաքանդարյալ եղած տարիների ականատեսն է, երեք կես տարի այդ տղան, օր օրքիդի, հա, ինքը ևս նախկին պանդարյալ, Վարդաշեն քրեվադրոգան հիմնարկում, ու ես ամբողջը մենք ապրել ենք։ Այս աստիճանի գերձիկ, այսինքն սելը սպիտակի դեղ անցկացնելը ես չեմ հասկանում։ Եվ դրա արդյունքում այդ նույն շարժումը մեր հանրապետությունում թարնում է ինչ-որ բան ներողություն քաղաքական միավորի Հայաստանի կոնգրես, ունենում է ուրեմն 7 բան ներգրավիչ ազգային ժողովում 7-ից ոչ մեկը մյուսին չի բարևում, անհասկանալի բան այն մտ շշմելու, չեմ հասկանում։ Ինչպես Գագիկ Ջանգիրյանը պատկանավոր, դու պատկերացնում ես, այ մատաղեսի գործով մարդիկ սպասում էին պանդում, որ էսի թադաբարդված օրը անցնելու ես կողմ և նույն օրը բարանով կխեղդեն իրեն։ Նույն Գագիկ Ջանգիրյանը, Գագիկ Ջանգիրյանը գնաց թատ թադարան, երբ չվերադարձավ Վարդաշեն։ Այդ ժամանակվա թերթերը, որ գարտակ, բայց ականատես Ացմայան Սարգիսն է, ինձանից պիտի լսեք իրողությունը։ Կրում եմ, որ իրեն թադարանից տարին քագեբ է պատվալ, էլ չվերադարձերին։ Գիտեք ինչու, եթե կար Վարդաշեն կխխտեին իրեն այդտեղ, այդ մադավեսի գործով, սարկված գործով, իր զինվորական թադահազիղաշ, ուրեմն հայրավոր այդպիսի գործեր սարկած մարդուն, պանդում վերջ կբերի, դրան էին սպասում։ Եվ ինքն էր խնդրել, որ իրեն տանեն, այսպես ասած, ազգային համագործակցության ծառայության բանդը միակ տեղը, որտեղ ավահով կարող էր շարունակել իր կյանքը, այդ մարդը հիմա մեր ազգային ժողովի պատկանավոր է։ Այդ բոլոր կարգին քաղաքական բանդարյալ լղաների անցած այդ ապրում տարաբանքի հետ ընդհանրապես առնչություն չունի, ավերջ չունի իրեն և ոչ մեկ ժամը բանդում անցկացրած։ Երևի ինքը բանդում Վարդաշենը, ես նկատում եմ, ավելի լավ պայմաններում ապրել, քան իր սեփական տանը։ Սա ձեզ ինչի համար եմ ասում, ես կան ծծում բանը, նույնիսկ ընդդիմադիր հորջորջվող այդ հատվածի մարդիկ, ես եղածներից չեն տարբերվում, դրա համար եմ ասում, ինչպես կարելի է, տնտեսագիտության ոլորտում հարայեղ, այսպես իսկավես, շատ աչալուրջ, պատասխանատու և հաշվարկված, դվյաններ հաղորդող Հրանտ Բագրատյանի նման մի մարդ, ում ես կյանքիս մեջ մեկ անգամ եմ տեսել, ընդամենը մեկ անգամ այդ մարդուն, 26 տարի Հայաստանում, ու հետենց մի երևի 20 ռուբլիով Ազատության հրապարակում։ Նախագահի թեկնածու թարնային նույնիսկ դոկոս չստանա այս պետությունում, երբ որ յուրականչուր դնդեսական հարցում երևի թե չի գտնվի մեկը, որ կարողանա հակադարձի այդ առաջարկների, ինչ որ ինքը կարողանում է շատ ողջախոհ ներկայացնել, հասկանում եք, այս աստիճանի արժեքների այսպես բան այլ ասերում չեմ պատկերացնում ես, հասկանում եք, նման մարդկանց տեղը ուրիշ տեղում, համիջավես ուրեմն կտում են և օգտագործում են, այսին պետությունը, պետական միավորը, անկախություն ոչված բանը ինչ է, անկախությունը բարձր, շատ բարձր արժեք է, բայց ազատությունը առավել ևս, եթե մենք անկախ պետական միավոր ենք, մենք չենք կարող մեր մոտ եղած այդ հատկանիշները ունեցող մարդուն իշխան պետության, Հայաստանի Հանրապետության օգտակար գործողության գործակիցի չվերածել։ Այսինքն, եթե դու ունես լավ ֆուտբոլ խաղացող մարդ և թիմ չես ընդգրկում, այդ թիմը կպարտվի, դա շատ քննական բան է, այսինքն սրանար պետք չէ որևէ ուսումնքի դերից չգիտեմ ինչ ազանի, որ նորից չենք հայտնաբերելու, բա ինչու՞ մեր քաղաքական միտքը, հայի քաղաքական միտքը այսքան դհաս մնաց։
Երևի ես արդյոք պատասխանը կարևոր դահլիճում է դարձյալին։ Հարազատ ինձ պայծառ մտավորական Միքայել Հայրապետյանն է դրել իր 2008 թվականի մարտի 1-ին այդ ողբերգական 10 զոհ մեզնից խլած շարժման համաժողովրդական շարժման ժամանակահատվածում իր ընդդադակյա անցկացրած այդ դաժան ժամանակներում։ Ես ընդդադակ երկար ապրել եմ Թուրքիա, գիտեմ ընդդադակ ինչ է։ Մարդը ընդդադակում նույնիսկ իր մտավորական հատկանիշներից չի ազատվել, և մեր այսօր Հայաստանում կոնը մտավորականությանը, հա, պիտի այսպես ասած հարկերի համարվող մի քիրք դրավ մեր բոլորի սեղանին, Լեոյի, մեր ասկանչելի պատմաբանի անցյալից քիրքը, որ քետ մեզ անգամ էր տպագրվել Թիֆլիսում, եթե չեմ սխալվում, չէ, 20-ական թվականների կեսերին, Միքայել Էդամբոր Չարկաշ ժամանակահատվածը իր ընտանիքից, երեխանից և այլն բաժան-բաժան եղած ժամանակ դրավ, որ քոնը ազգս, մենք, մեր սերունդը մի անգամ ընդմիշտ տաս կաղի անցյալից, հենց այդ անցյալից կոչված քիրքը դրավ։ Ես ձեզ հորդորում եմ բոլորիդ, նրանք ովքեր ուրեմն չգիտեն, որ Արաքել Բաբախանյանի Լեո մեր պատմապանի անցյալից քիրքը վերահրատարակվել է հենց Միքայել Հայրապետյանի խմբագրմամբ և նախաբանով, նախաբանը ավելի շատ փանգասից է, քան ուրեմն քիրքը, դա իմ կարծիքն է, կարող եք սուբյեկտիվ ընդունել դա, բայց խնդրում եմ կարդացեք, անցյալիցը գրել է մեր անցյալում բոլոր սխալները, մենք պիտի սովորենք մեր սխալներից, մենք չենք սովորում մեր սխալներից, և քանի որ մենք չենք սովորում մեր սխալներից, ահա այսպիսի իրավիճակում ենք հայտնվում, որին ժողովուրդը իր ասացվածքով ասում է կոտրած դաշտակ։ Հայ քաղաքական միտքը զարգացնելու միակ բանգա, պիտի քիդելիք ունենաս, քիդելիքի բաշար։ Ֆրանսայում կամի դպրոց, ով այդ դպրոցը Էկոլ Նորմալ է կոչում է դպրոցը, Սորբոնի համալսարանը անմիջապես ետևում, ով այդ դպրոցը չի ավարտել, չի կարող որևէ քաղաքական գուսակցության անդամակցի կամ այդ քաղաքական գուսակցության մեջ հիերարխիան սուբորդինացիոն դեպի վերև մակլցի, հասկանում եք։ Այսինքն այդտեղի ազգային ժողովում չկան շմայսներ, մանվելներ, սեյրաններ, լֆիքսանոներ, դոդիկակոներ։ Ինչու՞։ Էկոլ Նորմալ Սուպերիորը դալիս է ամբողջ Ֆրանսայի պատմությունը մարդուն, ծայրից ծայր, քաղաքականություն, տնտեսություն, ուրեմն պատմություն, սոցիոլոգիա, փիլիսոփայություն, ամբողջ այդ պետական միավորի վերածված Ֆրանսայի մանրակրկիտ մանրամասն անցյալը։ Ինչու՞, որպես այդ քաղաքական ապակա քաղաքական գործիչը, ապակա թասախոսը, պրոֆեսորը, էլիտա կոչված բանը Ֆրանսայում Էկոլ Նորմալից անցնում, դա ոնց որ էսենց մի հատ ֆիլտրացում լինի մաղված վիճակով, որ նրանք տարբեր քաղաքական ուսակցություններից, ազգային շարժումից սկսեք, սոցիալիստական, կոմունիստական ուսակցություն, լիբերալ, կոնսերվատիվ և այլն և այլն, պահպանող են բոլոր ուսակցությունների մարդիկ Էկոլ Նորմալից են ասում։ Շատ նորմալ է, ամնալ վրան, որ Էկոլ Նորմալից նորմալ շրջանավարտ ունենաս, որը քիլի իր պատմությունը, իր անցյալը, իր այդ օրը և կարող է վերլուծել։ Եթե դու չունես այդ մարդուն, ինչպես կարող ես քաղաքական միավոր ունենալ, քաղաքական ճաշ իջնել, քաղաքական աշխատանք կատարել, քաղաքական աշխատանքդ վերածել խորհրդարանում, իբրև ուժ ներկայացնել ժողովրդին, վստահության կվերխայցել նրանից, և եթե հաջողվեցիր դառնալ իշխանություն, և կորձատիր, և օրենսդիր իշխանությամբ քո երկիրդ առաջնանել։ Սա է բակասում մեզ։ 25 տարիներ հետո անկախ Հայաստանում, եթե մենք չենք հասկանում, որ միայն քիդակցություն ունեցող հայի, այդ հայի մի միավոր ստեղծելու, կովկովի բերելու, ուրեմն մեթոդով է կարող ինչ-որ պետական միավորը, երկիրը առաջ խաղալ, ուրեմն մենք պիտի շարունակենք դհաս մնալ, և այս ամբողջը խանդուրժ է։ Ինձ թվում է, քանի որ վերջին տարիների այսպես ասած քաղաքացիական կոչվող շարժումներում
գա մի երիտասարդության հատված, որը շատ անաչար կարողանում է նայել, հա, դիտել, հասկանալ, ընկալելու չանք տապել, որ այս երկիրի դերը դառնալու հայտ է ներկայացնում նրանք, ուրեմն նրանցից ամենաառողջ հատվածը Հայաստանի անկախ պետական միավոր լինելու հանգամանքը ուղն զուզով յուրացրած Ռուսաստանի հետ մեր բոլոր փոխհարաբերությունները շատ սկանչելի առողջ թադողությամբ ուրեմն թիդող հատվածն է, որովհետև մենք այստեղ ըստ Ռուսաստանի Կուբերնիայի վերածված վիճակից, եթե դուրս չկարողացանք գալ, մենք եթե անկախ իր ոտքի վրա կանգնելու ընդունակ, հա, ուրեմն պետականությունը չկարողացանք դրսևորել, այս շրջանում մեզ շատ ավելի վատտար ժամանակահատվածներն են սպասում, այդ որ ասում եմ Լիոյի անցյալիցը գիտի կարտա յուրաքանչյուր մարդա պիտի թարնա մեր սեղանի քիրքը, որ չգտնենք այդ նույն սխալները, ինչ որ արդեն արել ենք մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, չի կարելի այս աստիճանի դհաս լինել, ամեղսունակ լինել 25 տարին, հա, ինձ տվում է առավել քան հերիքեր հասունանալու համար, դուք գիտեք, որ գենսապանական մարդ արարածի համար տարբեր պետությունները չափահասության տարբեր դարներ են տրել, բայց դրանցից ասենք կա երկիր 16 տարեկան ընդունում չափահասությունը, կա երկիր 18, կա անգլիայի նման երկիր, ամերիկա 21, հա, բայց 25-ը այդ բանից շատ ավելի վեր է, և մենք դժվարտաբար շատ ավելի փաստողումներ ունեցանք, քան ծերբերումներ։ Հիմա գոնե իմ ասելիքս ավարտեմ ծերբերումով։ Ինչը ծերբերեցինք այս ընթացքում։ Ծերբերեցինք մի բան, որ ժողովուրդը ճշգրիտ անվանում է, որ հա, ուրեմն հայի զավակ, հայի ծնունդ փանակ։ Միշտ հայերի համար ասել եմ, որ նրանք փանակ չեն ունեցել, նրանք եթե փանակ ունենային, ինքնապաշտպանություն ունենային, կարողանային կազմակերպել իրենք իրենց պաշտպանելու հարցերը, կգոյադևեին, այսքան չէր փոքրանա Հայաստանը, չէ, դիքրամեզի Հայաստանից, այսենց դարձել ենք մի փոքր կաշվի գդոր այս սարերում ծվարած, ուրեմն մենք չենք ինքնապաշտպանվել։ Իմ անմիջական հրամանատար անցած Լեոդին Ասկալդյանը ֆիդայական շարժման ժամանակ ստեղծեց բանակ, այդ բանակը կոչվում էր աննախության բանակ և կոչվեց ազատագրական բանակ։ Աննախություն և ազատություն երկու շատ կարևոր հատկանիշներ, բարձրակույն այսպես արժեքներ համամարտկային, որը բանակի անվանման մեջ էր։ Ուրեմն այս բանակում ծառայեցին այդ մարդիկ, որոնք լիարժեք դիրապետում էին ամբողջ ռազմական արվեստին, այդտեղ չի գար ֆիդայի, բոլորը զինվորեին, այդտեղ չի գար հրամանատար, որը կարող էր վատ զինվոր դաստիարակել։ Այսօր այդ հրամանատարներից մեկը Վալոդիա Ավետիսյանը, իմ մարդական ընկերը, Լեոնիդ Ասկալդյանի կարելի ասել աջ թևը, երկար տարիները փանդում է անմեղ լինելով հանդերձ, որովհետև ճշգրիտ հարցեր բարձրաց այնել այս երկրում, մեր երկրում։ Ուրեմն ընդհանրապես ընդունված բան է, ասում է վատ զինվոր չի լինում, վատ հրամանատար լինում։ Ուրեմն ես Վալոդիային այդքան մոտիկից գիտեմ, այդքան երկար ժամանակ գիտեմ, ընտանիքով, օր, մոր, ծնողներով, երեխաներով, մինչև թորանը։ Ուրեմն նման մարդիկ այսօր մեր բանակում հրամանատարի կարգավիճականում, այդտեղ մեր բանակից գողացող ավազակներ, թրկապարով, սպայագույդի անհեթեթ մարդկանցով է մեր բանակը համադրված։ Այդ ինչպես եղավ ազատամարտի դարիներին հողայրենին նվիրված այդ ֆիդայական, կամավորական ջոկատների, ռազմական փոքր թե մեծ, ուրեմն սխրանքների գնացող, իրենց կյանքը չխնայող իրենց ազգի համար զավակների միամուր չանքերով ծնված բանակը, հայոց բանակը ռազմաճաշտում ծնվեց, այդ ջոկատների հիման վրա ստեղծվեց, այսօրին հասավ, որ մեր բանակի զինվորի ուտեստը ծնվելու
լիաս նաև սուպերմարկետներում եմ վաճառում։ Ինչպես։ Ինչպես հնարավոր չի սրա պատասխանը տալ։ Հնարավոր չի, ես չեմ պատկերացնում պաշտպանության համակարգի որևէ հայը սպայի, որ այդ եղելությունից մի ժամ հետո կարողանա քնի, դուն գնա, չի կարող այդպես բան լինի։ Բանանը մի դառնի, պիտի կախվի մարդ, կամ պիտի բաճի այդ անողին։ Ցայն պարպարը հնավադի, ես ամբողջ քարորյա պատերազմից հետո, չէ՞, բոլորիս հասու դարձավ, իմացանք, տեղ ունեցածը մեզնից կողացվածը, փարագից կողացվածը, իմ ընկերները մի քանի օր առաջ այդ հայրենիք միության հետերին նստել ենք, խոսում ենք, ասում է, մեկը երկուսի գաբող քիշերը զանգել են Լոս Անջելես, ասել են, առաք մեզի քիշերային հրատիդակները մի դուղարկեք, որ թիմացինը դեսնենք, Արցախը ուր, Լոս Անջելես ուր, 16,000 կիլոմետր, պատկերացնում ես դու, ու էլի հայրենիք միություն, շշպելու բան, այսինքն, միթե մեր բանակը չունի, միթե մեր բանակը չի կարողանում այդ հանդերձանք ունենալ, որ էլի դրսի սպիրկայ հայրենասիրական այդ ուժերին թիմելու պարտավորվածությունը հասկացել այդ մարդը։ Զարմանում եմ ես, ինչպես կարելի է 25 տարի հետո մեր այդ ամենակարևոր ծերբերումը, որ հայրենիքի սահմանները պահող ռազմական ուժը այս օրին կարող էր լինել։ Ես հիշում եմ Լիոնիդ Ազգալդյանի ժամանակների 92-ի Ֆրանսայից լեգիոնի, ֆրանսական լեգիոնը, օտարների լեգիոն, լեգիոն Էտխանժեղ, ամենա էլիտային ռազմական խումբն է աշխարհի։ Դրան մարդ ուտեն, մարդոգեր, Հանիբալ, ցանկացած դրանցից մի խումբ, ցանկացած դեպ, ցանկացած ռազմական գործողությունը կկատարեն։ Եվ նրանց այդ ռազմական դարույցի վերևի հատվածի սպաներից նույնիսկ քնթապետ գեներալ, ես երկու ճանաչել եմ, հայորդիներ, երբ որ եկել էին Մարտակերտ, ուզանոթանալով Լեոնիդ Ազգալդյանի հետ, տեսնելով ազատագրական բանակին, այսպես ասած ներկայացրած ուժը, ասես դուք Իսրայելի բանակը տվել անցել եք։ Այդ գուրմի կարույց էր 86 հոգի այդ ժամանակ, բայց հիանալի, երանելի, հիմա Լեոնիդ Ազգալդյանն ու մարդուն չի պիտի խփեին, որը մերոնց բանկուշներից ընկավ, մենք ինչպիսի բանակ ունենայինք դուք պատկերացնում եք, և Իսրայելը էսենց պիտի կարողանար Ադրբեջանի թիվում կայնելով մեր թալիշը, մեր ժողովրդի մորթի իր դեպքում։ Հնարավոր չէ երևակայության մեջ մտածել այդպիսի բան, որտեղ է Լեոնիդը, որտեղ են Լեոնիդները, որտեղ է Մոնտեն, որտեղ են մնացած բոլորը, մեզնից հեռացած ֆիզիկապես։ Եվ նույնիսկ այդ սերունդի չպահպանելու համար մենք մեղք ենք գործել, ես այդպես եմ կարծում։ Մենք որ չկարողացանք այդ մեր ամենաարժեքավորներին պահպանել։ Վանո Սիրադեղյանին, չգիտեմ, բարբեր ցեւի մեկնաբանություններով է հասարակությունը մոդելում, մի սքանչելի դող ունի երկրազների մեջ, ասում են, մենք այդքան դքետ և դհաս ենք եղել, որ ուրեմն չենք կարողացել Արամ Մանուկյանին պահել, դիֆից է մահացել մարդը, հասկանում եք, աղքատության մեջ թե խմելու նույնիսկ հնարավորություն չունեցող, ընդամենը միած շաբիկ ունեցող մարդ, որ մեզ Հայաստանի Հանրապետություն բարգևեց, Վանի հերոսամարդի Արամ Մանուկյան։ Լավ, ինչպես պիտի չսովորենք մեր այս անցյալից, ինչքան պիտի շարունակենք այս նույն բանը, էլի գալիս ենք այդ բանին, որ այս երկրիաբական մեզնից յուրաքանչյուրից է գահված, ինձնից, ձեզնից, այստեղ նստած ցանկացած մարդուց, դրա համար մի բան է պետք, ազնիվ լինել, հավատալ իր ուժերին և աշխատել, չան չխնայել։ Հիմա ես կարծում եմ, որ մենք չենք անում այդ ինչ մեզնից կախվածն է, որ մենք պիտի անենք, որ իրենք էսենց մեջտեղներում են։ Երբ մենք մեջտեղ ենք, իրենք ծրվելու են ու փախուստի դեմ անցնելու։ Միշտ որ մտածում եմ, ամենամեծ փաստողումը ինչ է Հայաստանի, 15 թիվի մենք կորցրել ենք 1,5 միլիոն մարդ, 90 թվականի երբաց Մարիան Սարգսի եկել Փարիզից Հայաստանում ապրում էր 4 միլիոն հայրենակից, 4 միլիոնանոց Հայաստանում էինք, 1.5 միլիոնը լքեց Հայաստանը, 1.5 միլիոն մեզ համար գործ, ինչ տարբերություն, յատավանով են, դրանք արյունով են, վերացնում ես աշխարհ երեսից, թե լքում գրում էր հայրենի օջախ հետ նույն 1.5 միլիոնը, թալաթը ուզում էր մենք վերանանք, մենք մեզ վերացնում ենք,
Այդ մեր ես միլիոնին ես զոհ եմ տեսնում եւ սպիտակ չարտ որ ասում եմ դրանալ ով գնում է Հայաստանից պիտի հաշտվի այդ մտքի հետ որ ինքը թաթարեսում է իր հայ լինելու անկամանքը դրսում չի կարող հայը գոյատևել դա բացառվում է երկրորդ ցերունդը արդեն ուծանում է ձուլվում է օտարին ենք մենք տալիս մեր լավագույն ցերունդին հասկանում եք դա միշտ հիմա Հայաստանը նկողների երեխաների համար մի դասին ասում եմ ծակումով հայ է, Հայաստանից են եկել բաբերը, այս ինչ չգիտեմ վիրտուոզ չտագահարը, որ ազգանունում յանչունի, իրականում չգիտեմ որտեղից հասկանում, մենք սովորում ենք չէ։ Հիմա մենք մեր ցերկով այդպիսի ապակա ենք կառուցում, ահավասին ամենամեծ փաստողումը։ Երեք ճարժեր մի հատ ընկերոջ որ ասեցի, ամենամեծ մեր պաշտպանումը 1.5 միլիոնի ուրեմն հայրենակցի իր հայրենի օջախը լքել եւ արդակախտել, ասես փառները ճիշտ են, բաց են դողել նրանց, իրենք գնացել են։ Կարելի է այդ մարդիկ էստեղ արժանապատիվ կյանքով ապրեն, չէ՞։ Ասես մի գդոր հացի համար մարդը ստամոքսի համար հայրենիք չի փոխի։ Գերեզմանները չի լքի իր սրբությունները, իր ծնված մեծացած միջավայրը, միթե այս ազգը, այս կան հոգևոր երդված կունեցող ազգը հասել է ստամոքսի աստիճանի, որ մի գդոր հաց ուղրել լինի գվասպագես և կապրես, ու ասում եմ հացի համար են թողնում, ոչ, Հայաստանում արտարության դեֆիցիտ է, ես ճանաչում եմ բավականին, հա, նորմալ պայմաններում ապրող հայրենակիցներ, որոնք ընդմիշտ լքել են Հայաստանը, ինչու չգիտեմ, իրենք գտնում են, որ Հայաստանում ապակա չի կա։ Ենթադրենք Հայաստանում ապակա չի կա։ Ընդունի մի բան։ Այսինքն այստեղ գերդ կա մեր բակում, իմ տան մեջ, տրանսշեմին եւ ես նոր չամանանս ձերքը գնում եմ։ Որ կարևոր չի։ Այդ գերդը վերանում է բակից, իմ տան շեմից, տան մեջ, հա՞։ Այսինքն գնալով ի՞նչ եմ անում ես։ Որևէ բանով ազդում եմ այստեղ։ Չէ։ Այսինքն անհետ քայլի եմ դիմում, անում եմ այդ ինչ երբեք չի գիտի անի։ Բայց ինչու է մարդը հասնում այդ բանին։ Այդ աստիճանի հուսալքություն, որ ասում էի դեր 94-95-ին Արցախից նոր եկած անցիս ասում էին մերոն խողերը երբ են դալիս բան, ասես այդ բարդողական բանը առ այսօր ցեցի նման մեզոդում է։ Չեն կարողանում իր վերջը թոթափել եւ ասել՝ «Հեյ, սա է մեր օջախը, այդ որ որդի պատմություն կա, չէ՞, որ խնձորի մեջ ասում է, սա է որդիս իմ հայրենիքը, մեր հայրենիքը»։ Սա է մեր հայրենիքը, լավ, վատ, լեռնոտ, հա, գյուղատնտեսության հողեր չունենան, Արարատյան թաշտից բացի 17% միայն գյուղատնտեսության պիտանի հողատարած, ժայռեր, քարեր, քարեր, քարաստան, բայց սա է մերը։ Եթե մենք սա չպահեցինք, ի՞նչ, այսինքն այդ ավելիսանների նարեկը վերացնող այդ շանլագոդի հրուսերն են, որ պիտի պահեն մեր երկիրը, հա, ոչ, ի վերջո մեր այդ 18 տարեկան, 17 տարեկան տղաներն են, այդ Ռոբերտ Աբազյաններն են, որ հայրենիք են գերդում բոլորիս համար իրենց կյանքը նվիրելով։ Սա պիտի լինի պատկան, ինձ թվում է 25 տարիների վեր անգախ պետական միավորի շագերդյալ վերածված Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն։ Ուստի ես ուզում եմ ավարտել մի հանգամանքով, որը ճշգրիտ է։ Իմ երեխաները Երուսը, Մարիամն են, Նահիրին են, Չեխով են գնացել դպրոց, որովհետև մեր դունը հենց այս թաղի դունն է, մեր դպրոցը Չեխովն է, այսպես ասած թաղամասային։ Իմ դղած Նահիրի Արեգ Հացպանյանը, որը ծնվել է Երևանում 2001 թվականին, հունվարի 6-ին, այսինքն Սուրբ Ծննդյան օրը, Կարլոստը Սուրբ օրն է եղել, 26 հոկանոց մի թասարանում միակ Ֆրանսիայի քաղաքացի հանդիսացող երեխան։ Ինչ որ դրսից եկած մի, այսպես ասած, սոցիոլոգիական աշխատանքներ կատարող մի խումբ դպրոցում նրանք գնացել է արդեն մեր երեխաներին հարցախույզ անցկացնում, որ թուք ձեր վաղը ավական որտեղի պատկերացնում։ 26 երեխայից 25-ը բոլոր Հայաստանի Հանրապետության ծնունդ, ալոբաբերով Հայաստանից, ասել են Ֆրանսիա, Անգլիա, Գերմանիա, Ուկրաինա եւ այլն, ոչ Հայաստան։ Միակ երեխան, որ ասել է Հայաստան, նա իմ որդին է եղել,
ու միակ երեխան, որ ոչ Հայաստան Հանրապետության քաղաքացի, Ֆրանսիայի քաղաքացի։ Ու երբ որ այդ սոցիոլոգիական հարցախույզը անողներին ասվել է այդ իրողությունը, որ այդ երեխան, որ այդպիսի բան է պատասխանել, 26-ից մեկը, պատկերացնում եք, ասել Ֆրանսիայից այստեղի ծնողներն են, ու այդպիսի բան իրենց հետաքրքրել է, դանչել են դնորեն Հուսեյնյակը, Նայիրին, ասել են, թաս ինչու ես այդպես տեսնում քո աբական, ասել եք, գիտեք, իմ հայրս Ֆրանսիայում ապրելիս եղել, Փարիզից է եկել Հայաստան, եկել է այստեղ, կերվել է այս Հայաստանը, ապրել այստեղ իր ժողովրդի հետ, Արցախ է գնացել եւ այլն եւ այլն, ամուսնացել եմ ամայիս հետ, ընտանիք է կազմել, մենք ենք ծնվել, ասել է, եթե ես Հայաստանում ծնված երեխաս իմ հորս այսպես արած ստեղծածը չեմ արժողվելու, ապա ես ոչ մի դեղ, ոչ մի արժեքի հետևից ընկնել չեմ կարող, այսինքն այդ որ ժողովուրդը ասում է նաղ է թողած Միսիայի հետևից մի ընկի, Նայիրի համար նաղը Հայաստանն է, Նայիրին եթե դարձավ Հայաստանի տերը, այսինքն մեզ նման արմադախիլ արված 15 թվականից հետո, իմ բոլոր ազգականներս 7-8 երկրի մեջ են ապրում, ես ոչ մի բարեկամիս չեմ կարող տեսնել, տեսնելու համար պիտի գնամ Ուրուգվայ, Բեյրութ, Հունաստան, Գերմանիա, Ֆրանսա, Թուրքիա եւ այլն եւ այլն, հա, որ ես իմ հարազատ քրոջս, եղբորս, մամային եւ մնացած իմ ազգականներին տեսնեմ, Նայիրին այստեղ է տեսնում, իր բոլոր ազգականներին, Նայիրին արմադախիլ չի դարձել, այսինքն մի սերունդ այդ կտրված ծարիպանից կանաչում լինի, դա Նայ Հայաստանը, ու Նայիրին, որ հիմա թեր 15 տարեկան է, իմ որդին, եւ անունն է հենց Նայիրի Արեք, այսինքն Հայաստանում ծնված արևի իմաստով ենք մենք դրել, եթե կարողանա այդ մեր փաստուղումները ցերկերուներին վերաձի, մենք կունենանք այդ Հայաստանը, որը մեր բաբերն են երազել, իմ հայրս էր երազել, ազատ, անգախ Հայաստան, այդ ժամանակ արդեն ազատը, անգախ է, ոչ թե չագերդյալ կնգալենք, կնգալեմ քոնը, ես իմ կարծիքն եմ ձեզ ներկայացնում, այլ լիարժեքորեն կդանք դրա համապատասխան, ուրեմն թրսևորումու եւ Հայաստանին կվերաբերվեն թե մեր բարեկամները տվացյալ, թե թշնամինները ագնհայտ, հա, ըստ արժանույն, եւ մենք իրոք եմ ասում, ունենք բոլոր նախադրյալները, ազգային, պատմամշակութային, ուրեմն եւ մեր այսօրվա այս սկանչելի սերունդը, որ Արցախի հող հայրենին կարողանում է իր դոշը տված թշնամուն գրծկով պահել, հա, բահով գրվել թիմացի թշնամուն, դա ռոմանտիզմ չէ, դա իրողություն է, այդպես խնդրում եմ չընկալել, ու ոչ ոքալ չթերակնահատի, որ 21-րդ դարում փոխանակ զենքեր, զինամթերքներ ունենած ժամանակակից դեռ դոշով ես կրվում Ադրբեջանի հետ, այո, դոշով ես կրվում, որովհետև ադրբեջանցին դոշով գրվելու ընդունակ չի եղել, չի լինելու երբեք, ես նրանց տեսել եմ ռազմիտաշտում, ուրեմն նրանք շրջակին են, որ ուրիշի հողն են զավթում, հա, իրենց չունեցածը, ուրեմն միան գողանալով, հարցակվելով, ծերբերելու, ուրեմն հատկանիշներով ապրող մի ժողովուրդ, որը չունի ոչ մի շերտ, որի վրա կարող է ոտքի գայնի, իսկ մենք ունենք հզոր պատմություն, խնդրեմ հայրակայականի, այսպես ասած, նկարի ողքին ենք կայնել, եթե նման, ուրեմն պատմամշակութային արժեքը ստեղծող ժողովուրդը այսօր այդ անի ավերակներից արաքսի այս ափում, մայրաքաղաք Երևանում, չի կարողանում պետական միավորի վերածվել, դա մեր թերությունն է, դա մեր սխալն է, խնդրում եմ բոլորին երբեք ուրիշին չմեղադրել մեր չարածի համար, մենք միայն մեր վրա հույս ունելով, հային վստահելով, հային սիրելով, որ կարող ենք իսկապես անգախանալ, իսկապես ազատ երկիր դառնալ, ուրեմն Կոմիտասի խոսքերով ավարտեմ տազախոսությունս, ձեր համբերությունը չարաշահեցի, սկանչելի խոսքեր ունի Կոմիտասը, առաջինը, որ ասում է, ժողովուրդն ամենամեծ ստեղծագործը, գնացեք եւ սովորեցեք նրանից,
Էդնույն կոմինասը ավելին ասել։ Ասել է սիրեցեք զիրար, ասին իրար, այդ տան սիրեցեք, որ կարողանակ ապրել, եթե մենք կարողացանք մեր սերունդ, իմ սերունդ, դուք այստեղ կտնողներով իրար սիրել, որեն գսիրենք յուրականչուր բանը մետր կարագուսին մեր այս փոքրիկ իր չապերով հայրենիքը, և այդ հայրենիքին իսկական զավակը հարիր բեդությունը կստեղծենք մենք մեր ճանկերով։ Ես շատ լիահույս եմ, շատ թրական եմ նայում ապակային, այսպես ասած, այսօրվա իշխանություններին վաղը չեն հիշելու, հավատացեք, նրանց անունները չի հիշվելու մեր պատմության մեջ, նրանք այդ Վահանդերյանի, հոգևոր Հայաստանը ստեղծած Վահանդերյանի ասած, մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերիցի, վայրի արջի ցեղերին են պատկանում, իսկ մեր ազգը սուրբ է և հին։ Շնորհակալ եմ բոլորին։